Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ձեզ մոտ սենյակ եմ ամրագրել երկու գիշերով։ Խնդրեմ։ Ուշ բան առաջարկեմ։ Մասաժ։ Մասաժ առավել ևս չէ։ Իմ կյանքը որս են շարունակվի, իմ դեմը ոչ մի դուր չի բացվի։ Չես ձենը ամբողջ հյուրանոցում մեկ քսյա։ Այ ապուշ, հա։ Ռիշա ջան, խնդրում եմ ձեզ, կեսը կերեք, կեսը մի կերեք, գնաց։ Ես չեմ ուզում։ Մի կտոր կերեք, ասա ինչ եմ ուզում։ Լսի դժվար, հա, ասա չեմ ուզում, լավ չէ։ Շտապ համվեք։ Արի գնանք դուրս մի հատ տեսնեմ այդ մեքենան էլի։ Ամերիկայից են պատվիրել, միչև գա հեչից երկու ամիս կտևի։ Արա գնա բորդու։ Ուզում եմ ձեզ ծանոթացնել, էս Նատաշանա։ Դուք ինձ ինչի տեղեք դրել, հմ։ Չէ, Գրիշա ջան, ինձ սխալ հասկացաք, Նատաշան նաև իմ ապագա կինն է։ Ես մի բան ասեմ, ուղղակի։ La Casa de Papa 3, Kiraki Ora, Armenia Premium-ի եթերում։